ոչ թե անկախության արդիվ, այլ անկախության հետևանքով, այստեղ մարդիկ ապրում են նկուղներում ու սովորում ընդհատակում։ Ոչ տոնական, մղձավանջային հրավառություն, դժողքից երկու կանգառ առաջ, հայկական գյուղի նորմականումն է։ Անարխիայի հասնող, քաոսի վերածվող անկախությունը ազատ մտածողության և կենսակերպի նոր շարժման կրեդոն է։ Հետո չլինելու, լինելու է հիմա։ Բոլորը պետք է մեկին բարձրախոսի, ազատությունը ձեր կախված է ինձնից։ Պորնոգրականությունից մինչև AM տիրույթ անկախությունն ունի Մեսրոպյան իր ձեռագիրը։ Այդտեղ նույնպես օգտագործած է իմ տարատեսակը։ Ինչպես էր 17 տարի առաջ։ Նույնի պարոն Գարբաչովը չի լսել, աստավերն է։ Հատուկ ռեպորտաժ երկամյա ընդմիջումից հետո ներկայացնում է Բանաձևի լրագրողական թիմը։ Այդպես չէր եղել երբեք, դրանից հետո էլ դեռ չի եղել։ Միասիններն էլ դեռ միասին են։ Գլուխդ կախ ու պատին հիմբակ, այս վարժությունը գիտեն գյուղում մեծից մինչև փոքր։ Այս հսկայած ավալ աշխատանքը կտեղավորվի այսպիսի փոքրիկ գրիչի վրա։ Թողարկում առաջին արդեն կամ ընդամենը 17-ամյա անչափահաս անկախություն, պրեմիերա անկախության օրը սեպտեմբերի 21-ին 23:30-ին։